Star News-ն ինչպես միշտ ամփոփում է շաբաթը։ Բլոգեր Մագահարությունյանը կտրուկ փոխել է ոճը, կտրելով մազերը։ Նա նաև շիկահեր է դարձել։ Մագայի ոճափոխությունը բավական բուրն է ընդունվել։ Նա տեսանյութ էր հրապարակել, որում արտասվում է։ Տեսանյութին կից գրել էր. Երբ ինձ ասում են, որ մազերդ չի սազում։ Ներկայացնում ենք նաև մեր վերջին անդրադարձը նրան։ Մագահարությունյանը վերջին օրերին իր հանգիստ նվայելում Ֆրանսիայում։ Բլոգերը մեկնել էր Ֆրանսիա ԱՄՆ օրը նշելու։ Ինչպես երևում է Մագայի հրապարակումներից, նա միայնակ է մեկնել հանգստի, եւ Մագան էլ իրեն նման չէր լինի, եթե նոր ֆոտոշարք չներկայացներ, ու դա էլ այնքան կրկոտ չլիներ, որ նույնիսկ ԱՄՆ-ի Երուսաղեմի մեջ բոլորը քննարկեին այն։ Նշենք նաեւ, որ իր վերջին Instagram-յան story-ում նա նշել է, որ և կարոտել է, և չի ուզում վերադառնալ։ Այսպիսով ձեզ ենք ներկայացնում նրա կրքոտ նոր ֆոտոշարքը։ Այս շաբաթ մահացել է Ավետ Բարսեղյանի զոհքանչը։ Նա Instagram-յան իր էջում հայտնել էր այդ մասին։ Հաղորդավարը լուսանկար էր հրապարակել, դրանից գրել էր. «Մեր սիրելի Սոնա տատիկ, բարի ճանապարհ, քեզ նման պայծառ ու լուսավոր երկնային աշխարհ»։ Երեխաների ծնունդը միանշանակ շատ բան է փոխում յուրաքանչյուրիս կյանքում, հատկապես եթե սպասված ծնունդ է լինում։ Այսօր Ավետ Բարսեղյանը տոնում է դստեր 5-ամյակը, ինչի արդյունքը էր, որ հայրիկը լուսանկարները տեղադրել է սոցկայքում և այն հետևյալ կերպ մակագրել. «Արդեն 5 տարի իմ կյանքում կա մի անուն, որ տալիս եմ սիրով, քնքշանքով. Լուսես»։ Կամ ծայրաստիճան բռնկված ու գոռալով «Լուսե»։ Աստվածին շնորհակալ եմ լույսի ու սիրո համար։ Լուսես, շնորհավոր 5 տարեկանդ»։ Ահա այսպիսի քնքշությամբ է արտահայտվել հայրը դստեր մասին, սակայն մայրիկն էլ հետ չի մնացել այս ամենից։ Տեղադրելով դստեր լուսանկարները Instagram-յան story բաժնում, դրանք մակագրել է. «Ծնունդդ շնորհավոր, լույս, լուսե, մեր հրաշք»։ Նաև տեղադրել են լուսանկարներ վերջերս իրենց ամառային հանգստից։
այս շաբաթվա Photoshop-ի թագուհին երկչուհի Իրինա Հարությունյանն է։ Նա լուսանկար էր տեղադրել, որում պարզապես անհնար էր հասկանալ, որ դա ինքն է։ Լավ, ընդունում ենք, որ մենք բոլորս էլ ապրում ենք ֆիլտրերի ու Photoshop-ի դարաշրջանում, բայց այս աստիճան Մահից եմ պրծել, Գյումրիի ճանապարհին մեքենայով գլորվել եմ ձորը։ Սթարնյուզի հետ զրույցում ասաց երգչուհի Իրինա Հարությունյանը, ով օրերը սարսափելի ավտովթարի էր ենթարկվել. Ես, որդիս ու մայրս էինք մեքենայում, երեքս էլ փառք Աստծո որևէ վնասվածք չունենք։ Պարզապես շոկի մեջ էի, Սթարնյուզին ասաց Իրինան։ Երգչուհին խոսելով վթարի պատճառների մասին ասաց. «Ավտովթարի մեղավորը ես չէի». Դիմացս Բեռնատար դուրս եկավ, թույլատրելի տեղում վազան ծանելիս, և ես արգելակեցի։ Արագ չէի վարում, 40 կիլոմետր ժամ արագությամբ։ Ճանապարհի այդ հատվածում ճանապարհաշինարարություն էր տեղի ունենում, ամբողջ ճանապարհը հավազ էր, մեքենայի հավասարակշռությունը կորցրի ու մենք գլորվեցինք ձորը։ Այն խորը չէր, ճիշտ է, մեքենան էլ վերականգնել չի լինի, բայց մենք լավ ենք։ Իրինան վերջում նաև հավելեց, որ ըստ ականատեսների հրաշք է, որ նրանք փրկվել են։ Շաբաթվա մյուս անճանաչելի աստղն է Էվա Խաչատրյանը։ Սթարնյուզ նորերս աչքի էր անցկացրել դերասանուհու մասնակցությամբ Պոկերային ֆիլմը։ Եվան տվյալ ֆիլմում ուղակի անճանաչելի է։ Տպավորություն է, որ Էվային փոխել են ոչ միայն տարիները, այլ որևէ հմուտ մասնագետի ձեռքերը։ Կան հայհայտիներ, որոնք շատ բաց երբեք չեն խոսում իրենց անձնական կյանքի մասին։ Եվա Խաչատրյանը այդ հայտիներից է։ Սակայն Եվան օրեր առաջ խոսել է անձնական կյանքի մասին ու նշել, որ սիրելի ունի։ «Քանի որ դու հանրային մարդ ես ու քո կյանքի շատ ծավալուն մաս, դու անընդհատ ցուցադրում ես հանրությանը ու մի հատ գաղտնի տեղ կա, որը որ ուզում ես քոնը լինի, որովհետև կարող ես չհաջողել, մի անգամ կորցնել, մյուս անգամ քեզ թողնեն ու դրան գումարվում են քո բոլոր վախերը, որպես կին. Բայց իմ մոտ էս պահին ամեն ինչ լավ է, փառք Աստծո, ես շատ սիրահարված եմ», անկեղծացել է դերասանուհին։ Ձեզ ենք ներկայացնում նաև վերջին շրջանում դերասանուհու հրապարակած լուսանկարներից մի քանիսը։
Star News-ն արդեն տեղեկացրել է, որ դիմահարդար Գոհար Ավետիսյան նորերս պաշտոնապես հաստատել է իր ամուսնալուծությունը։ Գոհարը Instagram-յան իր էջում լուսանկարեր հրապարակել, խոսելով իր և Սերգեյի ամուսնալուծության և դրա պատճառների մասին։ Գոհարը նշել է, որ անգամ այն ժամանակ, երբ ինքը պատրաստվում էր 8 ժամանոց վիրահատության, Սերգեյն անընդհատ հեռախոսի մեջ էր։ Գոհարը պարբերաբար անդրադառնում է իր ամուսնալուծության թեմային, տխուր գրառումներ անում, սակայն կարծես թե ամեն ինչ այնպես չէ, ինչպես ներկայացնում է հայտնի դիմահարդարը։ Օրերս Գոհարը Instagram-յան իր էջում սթորիներ էր հրապարակել ժամանցի վայրերից մեկից, ցույց տալով, թե ինչպես է անցկացնում իր երեկոն։ Հատկանշականն այն է, որ հենց այդ նույն օրը Գոհարի արդեն նախկին ամուսինը Սերգեյը նույն ռեստորանում էր և նույնպես հրապարակում էր արել։ Գոհարը հաստատել է իր Instagram-ում այդ տեղեկությունը, նշելով, որ դա պատահականություն է։ Star News-ն արդեն տեղեկացրել է, որ օրերս դիմահարդար Գոհար Ավետիսյանը պաշտոնապես հաստատել է իր ամուսնալուծությունը։ Գոհարը նոր սթորիներ է հրապարակել, նշելով, որ ցանկանում է ցույց տալ իր կյանքի վերջին տարին, երբ ինքը պայքարում էր ավելորդ քաշի դեմ։ Նա նշել է, որ 24 կիլոգրամ նիհարել է կես տարում և որ դա նրան շատ բարդ է տրվել։ Գոհարը խոսել է վիրահատության մասին, նշելով, որ երկրորդն անցել է բարդություններով, որոնց մարդը երբեք պատրաստ չի լինում։ Գոհարը նաև հրապարակել է իր և նախկին ամուսնու մասնակցությամբ տեսանյութ, նշելով, որ նույնիսկ այդ պահին, երբ ինքը կարեկցանքի կարիք ուներ, նախքան 8 ժամ տևողության վիրահատությունը, միևնույն է, Սերգեյը աչքը չէր կտրում իր հեռախոսից։ Որքան հաճախ ենք մենք մտածում, որ սա ոչ թե սիրո բացակայություն է, այլ պարզապես մարդը զուսպ է։ Իսկ ես համարյա գանված էի անկողնուն, այնքան բան հասցրի հասկանալ ու գիտակցել։ Գոհարն այնուհետև մանրամասներով ներկայացրել է վիրահատության ընթացքը, նշելով, որ բարդ ճանապարհ էր, սակայն ինքը կարողացել է հաղթահարել այն։ Ներկայացնում ենք նաև մի քանի լուսանկար, որոնք նախկինում Գոհար Ավետիսյանը հրապարակել էր ամուսնու հետ։ Արդեն մի քանի օր է համացանցում բուրըն քննարկվում է դիմահարդար Գոհար Ավետիսյանի ամուսնալուծությունը։ Երկար դադարից հետո նա վերջապես հաստատել էր այն, նշելով, որ պատճառը դժվար պահին Սերգեյի իր կողքին չլինելն էր։ Այդ հայտարարությունից հետո Գոհարը գրեթե ամեն օր ծաղկեփնջի լուսանկար էր հրապարակում։ Երեկնա շքեղ ծաղկեփունջ էր հրապարակել և կից գրել էր. «Գասպարի հորից է»։ Ափսոս, որ հիմա այս ծաղկեփնջերը ոչինչ չեն փոխի, բայց ամեն դեպքում հաճելի է», անկեղծացել էր դիմահարդարը։ Իր և Գոհարի հարաբերությունների մասին խոսել է նաև Սերգեյը։
Նա իր Instagram-յան էջում այսօր հարց ու պատասխան է կազմակերպել։ Այն հարցին, արդյոք Սերգեյը սիրում է Գոհարին, նա պատասխանել է. Այո, իհարկե, չէ որ նա իմ երեխայի մայրն է։ Իսկ հետևորդներից մեկը հարցրել էր. Արդյոք նա է նվիրել դիմահարդարին շքեղ ծաղկեփունջը։ Այո, ուղղակի նրա համար, որ նա ժպտա, ոչ ավելին։ Այն դիտարկմանը, որ Գոհարն աշխարհի լավագույն մայրն է ու կինը Սերգեյը գրել է։ Համաձայն եմ։ Հետևորդներից մեկը հետաքրքրվել էր. Արդյոք ճիշտ են լուրերը, որ Սերգեյը հանուն Գոհարի լքել է նախկին կնոջն ու երեխային։ Նա բացասական պատասխան է տվել։ Հարց ու պատասխանի ժամանակ Սերգեյը խոստովանել է նաև, որ Գոհարի նկատմամբ մեղքի զգացում ունի։ Նրա խոսքով եղել են պահեր, որ ինքը կնոջ կողքին չի եղել և չի աջակցել նրան։ Շաբաթ հայտնի դարձավ, որ դերասան Վահան Թովմասյանը և նրա կինը սպասում են իրենց առաջնեկին։ Ջուլիետան Instagram-յան սթորիում լուսանկար է հրապարակել։ Լուսանկարից պարզ է դառնում, որ նրանք դուստր են ունենալու։ Star News-ը մաղթում է ձեզ հիանալի հանգստյան օրեր և առաջարկում ենք գալիք շաբաթը հետևել աստղային նորություններին հենց մեր շնորհիվ։Star News-ն առաջիններով տեղեկացրեց Վահան Թովմասյանի նշանադրության մասին լուրը։ Երեք տեղի է ունեցել դերասանի հարսանյաց արարողությունը, որին ներկա են շատ հայ հայտնիներ։ Դերասանուհի Լուիզա Ներսիսյանն իր Instagram-յան էջում մի քանի հոլովակ ու լուսանկար է տեղադրել, որն էլ սիրով ձեզ ենք ներկայացնում։